RTN TV-ի եթերում Արմդեմը ներկայացնում է Հայաստանում ծավալվող կարևոր իրադարձությունները։ Բարև ձեզ։ Նոր շմագ անցկացնելու որոշում չկա, այս մասին այսօր պատասխանելով լրագրողների հարցին հայտարել է վարչապետի մամուլի խոսնակ Վլադիմիր Կարապետյանը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ 3 տեղեր ունեցել Ամուլսարի ծրագրի հետ կապված իրավիճակի վերաբերյալ խորհրդակցություն։ Հարցին, թե քննարկման ընթացքում ինչ է առաջարկել շրջակա միջավայրի նախարարությունը անցկացնել նոր շմակ, թե ոչ, Կարապետյանը պատասխանել էր, որ վերջնական որոշում չկա։ Շրջակա միջավայրի նախարարը ներկայացրել է ստեղծված իրավիճակը։ Վարչապետի մամուլի խոսնակն ընդգծել է, որ շահագրգիռ քննարկման արդյունքում ձեռք է բերվել պայմանավորվածություն, որ ավելի սերտ համագործակցություն պետք է լինի բոլոր այն գերատեսչությունների միջև, որոնք ներգրաված են այս հարցի կարգավորման մեջ և առաջիկայում որոշումների կայացումն ավելի մոտ կլինեն։ Նա նշել է, որ վիճակն ավելի կհստականա առաջիկա շաբաթների ընթացքում, օրերս կառավարությունում LRD 8 փորձագետների, Լիդիանի ներկայացուցիչների, Հայաստանի կառավարության պատասխանատու գերատեսչությունների ու խորհրդարանական «Իմ քայլը» և «Բարգավաճ Հայաստան» խմբակցությունների ներկայացուցիչների մասնակցությամբ տեղի ունեցավ տեսակոնֆերանս, որն ավարտվեց որոշմամբ սպասել շրջակա միջավայրի նախարարության արձագանքին, թե արդյոք նոր գնահատման կարիք կա։ Երևանի պետական բժշկական համալսարանի աշխատակազմը պատրաստվում է դատի տալ առողջապահության նախարար Արսեն Թորոսյանին, վերջինիս տապալած ասուլիսից հետո արած մի քանի հայտարարությունների համար։ Մանկական ուռուցկաբանության գծով նախարարության նախկին խորհրդատու Գևորգ Թամամյանը, հիշեցնենք, տապալել էր նախարարի ասուլիսը։ Թորոսյանը հայտարել էր, թե դա արշավեի դեմ, իսկ կազմակերպիչը նախկին նախարար Արմեն Մուրադյանն է։ Վերջինս հայտարել էր, թե ժամանակին հայրենիքի պաշտպան վերականգնողական կենտրոնում բուժվող զինվորների մասին խոսելիս առողջապահության նախարարն իրեն ասել է. 50 հոգի եղել են հաշմանդամ և 50-ն էլ մեռնելու են հաշմանդամ, ինչի եք այդքան փող ծախսել։ Նախարարի մամուլի խոսնակ Ալինա Նիկողոսյանն իր Facebook-յան էջում գրել էր, որ Թորոսյանը նման բան չի ասել, դա բացարձակ սուտ է։ Ավելին, նախարարն իր պաշտոնավարման առաջին ամիսներին կենտրոնին առաջարկել է 20 միլիոն դրամի չափով պետական պատվերի պայմանագիր և մերժում ստացել։ Առողջապահության նախարարը նշել էր, որ իր դեմ արշավը կազմակերպել է Արմեն Մուրադյանը և որ դա սկսվել է 1 տարի առաջ, երբ իրենք ցանկացել են Երևանի պետական բժշկական համալսարանի խորհրդի կազմը փոխել, հանելով այնտեղից նախկին իշխանությունների ներկայացուցիչներին։ Երևանի պետական բժշկական համալսարանը դատարան ուղարկվելիք տեքստում նաև այս կետն է ներառել։ Իդեպ, այս մասին իր Facebook-յան էջում երեկ գրել է նաև նախարարի երեկվա ասուլիսը տապալած Գևորգ Թամամյանը։ Արտակարգ դեպք, Արմավիրի մարզում ճանապարհը չզիջելու պատճառով հնչել են կրակոցներ, կրակելու կասկածանքով բերման է ենթարկվել գեներալ Մանվել Գրիգորյանի տղան։ 3 սեպտեմբերի 4-ին արտակարգ դեպք է տեղի ունեցել Արմավիրի մարզում։ Ժամը 1:30-ի սահմաններում ոստիկանության Արմավիրի վարչության և ոստիկանության Վաղարշապատի բաժին օպերատիվ տեղեկություններ են ստացվել, որ Արմավիր Երևան ավտոճանապարհի Արշալույս գյուղի վարչական տարածքում կրակոցներ են հնչել։ Ոստիկանները պարզել են, որ Արշալույս գյուղի սկզբնամասում ճանապարհը չզիջելու հարցի շուրջ վիճաբանություն է տեղի ունեցել Արարատի մարզի բնակիչ 30-ամյա Կորյուն Խ.-ի և Էջմիածին քաղաքի բնակիչ 26-ամյա Արագ.-ի միջև։ Վիճաբանության ժամանակ Արագ.-ն իր մոտ եղած ատրճանակը ուղել է Կորյուն Խ.-ի ուղությամբ և կրակոց արձակել։ Տեղեկությունների համաձայն Արան կալանավորված գեներալ մայոր Մանվել Գրիգորյանի տղան է։ Նրա մոտ հայտնաբերվել է նաև բարդ փականով դանակ։ Վերջին օրերին շատ է խոսվում քաղաքական կոնսենսուսների մասին, փորձագետներն ու մասնագետներն առիթը բաց չեն թողնում թեմայի հետ կապված ամենատարբեր մեկնաբանություններն ու տարբերակներ ներկայացնելը։ Թերթին հայտնի են դարձել այդ բլոկի առաջիկա հնարավոր թեկնածուների անունները, խոսքը նախկին վարչապետներ Կարեն Կարապետյանի և Տիգրան Սարգսյանի մասին է։ Ռուսական շրջանակներն այս պահին ավելի հակված են Սարգսյանի թեկնածությանը, ըստ տեղեկությունների վերջիններս նման քայլերով հույս ունեն հայ-ռուսական փխրուն դարձած հարաբերությունները հստակեցնել և շտկել։ Այսօրվա համար առանձնացրել էինք այսքանը, օրվա մյուս նորություններին կարող եք ծանոթանալ հետևելով մեր լրահոսին, իսկ ես ձեզ մաղթում եմ ամենայն բարիք, տաղավարում աշխատեց Տաթև Այվազյանը։